Բորջոմի ծենտրալուր իստորիուլ պարգշի եքիմ իվան գրիբիլիս մեմորիալուրի դապա գայիղսնա, գոնիս զիեպաս եստրաբոտուն են չեղատի սելչի սակարտոլոշի, իվան գրիբիլիս թամամավլեպի, դա ադգիլոբրիվի Դղավանդելի դղեմ նուշնոլովանի իղորոգոտ չեխեպիստույս, ասավը կարտոլեպիստույս, մեմորիալ ուրի դապիս գաղսնա ուպրո պարտո պրոցեսպս դա ուտեպ սատավես, ռած գիդավ ուպրո նուշնոլովանի է մաշին ռոցա, սակարտոլու էվր Իվան պրիբելի պրոպեսի թեքիմի իղո, միս սախլթան դակավշիրեպուլի ակուլավեպի բորջոմիս միներալուրուծ գալզ է, սակարտուելոշի ման որմուստած ձլզ մետի գահատարը դա ակվը կարդայիցոլա 85 լիսասակշի։